Շահեն Մեղերյան, Շահումյանի ինքնապաշտպանության ուժերի հրամանատար։ 1991 թվականին նրա ղեկավարությամբ ազատագրվել են Էրքեչ, Բուզլուխ և Մանաշիտ գյուղերը։ 1992 թվականին Հաթերք գյուղում կազմակերպել է պարտիզանական ջոկատ և մասնակցել Մարտակերտի շրջանի գյուղերի, Գյուլիստանի ազատագրական մարտերին, Սարսանգի հիդրոհանգույցի ռազմական գործողությանը, պարտության մատնելով ադրբեջանական բանակի Գերամբոյի գնդին։ Զոհվել է 1993 թվականին Շահումյանի շրջանում։ Հետ մահու պարգևատրվել է Հայաստանի Հանրապետության և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մարտական խաչ առաջին աստիճանի շքանշաններով։ Ճանաչենք մեր հերոսներին։